Ինձ ասում են քո անձնական հարցերով ես զբաղվում եւ դա թյուրիմացություն է։ Երբ խոսում եմ վտարանդի գրողներից ու գործիչներից, ասում են քո անձնական հարցն ես կարևորում։ Դա թյուրիմացություն է։ Ոչ, իմ անձնական հարցը չեմ կարևորում։ Ես ինձ իրավաբանորեն դարձրեցի այդ հարցերի տեր այն ժամանակ, երբ որ մի 10 տարի պաշտպանում էի Հայաստանում մարդու իրավունք, դրա մասին բառն անգամ չգիտեին։ Մի 3 հոգի կային ընդամենը, որ մոնոպոլիան վերցրել էին ու գրանտն էին լափում, իրանք էլ խաբար չէին, բայց ասել էին, սրանք այս տերմինները սովորեք ստեղ-ընդեղ խոսացեք, ասենք, որ խաղաղության վերաբերյալ գրանտ եք լափել, գնացել եք հանդիպելու այդ բոլոր այդ իրավապաշտպաններով, բաներով, օրինակ նստում բլոտ էին խաղում, ես մի քանի անգամ տեսել եմ, էլի, դրա համար սկսեցի ինքս զբաղվել այդ հարցերով, որտեվ բլոտ էին խաղում այդ միջազգային հանդիպումների ժամանակ, հատկապես երբ որ ադրբեջանցիք էին խոսում, իսկ սրանց փող տալիս էին, որ գնան խոսեն ադրբեջանցիների հետ, դրա ասենք տասնյակ էջեր են գրել, թե ինչի համար են այդ փողը ստանում, գնան խաղաղությունից խոսան, ես անեն, են անեն, բայց ելույթների ժամանակ վեստիբյուլում նստած բլոտ էին խաղում, էլի, իմացեք, ջայլներ ջան, էսա պատմությունը, ասենք մի տասնյակ տարի լափել են, ոչ մի բան չանելով, այդ մի քանի հոգին, բանի, թնդանոթի միսն էլ դուք եք, էլի, իրանք ու իրանց ազգականները հոչ են գնում բանակ։ Ուրեմն անձնական, դրանից հետո որոշեցի, երբ որ մարդկանց իրավունքը սկսեցի պաշտպանել, ես մարդկանց ազգուտակերը սկսեցին ճնշել, հետո սկսեցին ինձ վրա հարցակվել մարդիկ, ում պաշտպանում էի, որ դուք որ չպաշտպանեիր, ես կամ վատ չէր լինի, ինձ մի քիչ վատ կլներ։ Դրանից հետո եմ որոշել ինձ բերել դարձնել տեր իրավաբանորեն, որ հանկարծ որևէ մեկին պաշտպանեմ, չփախնի, ինչպես բազմիցս պատահել է, ես եմ տերը, ես եմ խոսում իմ անունից, եւ անգամ թույլ եմ տվել իմ նկատմամբ հանցագործություններ, երբ որ կարող էի ճտտասնելով պարզապես կանգնացնել, որովհետեւ ընդհանրականը հարցը իմը չի, բայց ես ուզում եմ տիրոջ նման բերել այդ հարցը, որ հանկարծ կողքիցս բոլորը փախնեն, ես մենակ կմնամ տեր հարցին, իրավաբանական տեր, քաղաքացի տեր, երկրի տեր, վախկոտները փախել են, ես մենակ կմնամ այդ հարցի տեր։ Դրա համար է անձնական, թե չէ հեչել անձնական չի, ազգային անվտանգության կարևորագույն հարցն է, սկսում է մեր առաջնորդից, առաջինից, Պարույր Հայրիկյանից, երբ որ 60-ական թվերից տասնյակ տարիներ քաղաքական միտքը մի փոքր խումբ մարդ զարգացրել է, որ մի երկու հոգու գլխի մեջ հասնի մեզ 88-ը թվին, տվյալ դեպքում Պարույրի, ես չեմ ճանաչում Պարույրին այդ ժամանակ, ինչպես դուք, բայց գիտեմ պատմությունը, թե որտեղից է եկել այս մարդը, ու այս մարդուն արտաքսում են, գալիս են կոմսոմոլի խուժան ու կոմունիստ խուժանները, հանկարծ դառնում են դեմոկրատ ու ազգայնական, ու մի 10 տարի այդ երկիրը սովի է մատնվում, ցրտի, արտագաղթի, մինչև սրանք հասցնեն սովորել այն, ինչ որ արդեն պատրաստ սովորած առաջնորդը կար և առաջնորդեր առաջի օրվանից ոնց որ պետք է, մենք այդ ժամանակ ենք միլիոն մարդ կորցրել, զոհերն ու ցրտից ու սովից մի հիվանդություններից մեռածների թիվու համարը չկա, գաղթականների գալն ու քոչելը Հայաստանից ապրելու հնար չլինելը և այլն, որովհետև այդ անասունները գիտակ մարդկանց բամբասանքով, կերպարները փչացնելով, կերպարները սպանելով արտաքսեցին, իսկ մենք մեծամասն ապուշներս ոգևորված էինք Ղարաբաղ կոմիտեի ու Լևոնով, բայց ոչ մեկս չէինք ճանաչում, մարդ միաթելը նստի խոստովանի ինքդ քեզ, որ դու չէիր ճանաչում այդ մարդկանց, պարզապես այնքան ասին ռադիոյով, տելևիզորով, թերթով, ռուպրներով, միկրոֆոններով, այն ամեն ինչը ինչ որ պետությանն է, որ սրանք այդ կանալներով ոչնչացնեն մի մարդու իմիջ, որը այդ կանալները չունի, որ հասնի քեզ, նա մենակ իր ազնիվ կյանքն ու կենսագրությունը ունի և ազնիվ միտքը, որին դու չես էլ հասնում, որտև քո գլուխն արդեն լվացել դարձրել են Ղարաբաղ կոմիտեի ական, հենց դրա համար, որ չլսես այդ չլսելու ընթացքում նրան աքսորեն, 2 տարի երկրից պահեն դուրս, մինչև բոլոր
կարևոր պոստերը բաժանեն իրար մեջ, հետո թողնեն ներս, ասեն դե բան էլի, օպոզիցիա եղի, բայց արդեն թերթերը, հասարակական կազմակերպությունները, այդ կազմակերպությունների համար նախատեսված միջոցները, ամեն ինչը արդեն վերցրել են, բերում են մարդուն երկիր բացարձակ զրոյի մեջ, արդեն ջարդած համակիրների մեծ մասին, առած փողով, տարած իրանց մեջ, ու տենց քանդու քարափեղած հանրապետական այմից պոկած, քանդու քարափ կազմակերպության մեջ, մի քանի նվիրյալի մեջ, գալիս է մարդը առանց ոչ մի բանի կերպարը սպանված, և սա սկսենց սկսում է մեր պետությունը, և ես սրանից եմ խոսում, ոչ թե պարորից, պարորը պարզապես իրավաբանական անձն է այդ երևույթի հետևում, որը մեջներս Աստված երկար կյանքու առողջություն տա, որ գա ես դատին, խոսի ես թեմայից, որ և անձնականը հանեք, այլ մեր քաղաքական գործիչը, մեր առաջնորդը, դրանից հետո մի քանի հոգի դուրս եկավ հատուկ դուրս սովորելու հետ գալու, և դրանց մեջ էի ես, բայց մի քանի տասնյակ են։ Առաջի կազմակերպությունը հասարակական Եվրոպայից ես բերեցի, առաջի Եվրոպական ծրագիրը ես վարեցի, առաջի 600 հոգին համակարգչով աշխատել սովորեց իմ դպրոցում, այդ դպրոցը սթալանեցին, գործ ընկերներիս նստացրեցին, քշեցին հոգեբուժարաններ, կյանքները սարքեցին, դժոխք, որովհետև ռոբը իր տղեն ու մնացածը պտի մոնոպոլիա, ես անվճար դասեր էի տալիս, ես բերում էի ալտերնատիվ ուսուցումը, առաջինը Հայաստանում, լրագրողներ, իրավապաշտպաններ, էշի տղեկ, բոլորիդ, մեկը չկա, որ չեմ հայտնել, թե ինչ են անում դպրոցիս հետ, ինչ են անում գործընկերներիս հետ, բոլորդ մկան ծակին միլիոն տված գրանտը լափած, նստած էիք մեջը, մեկը ծպտուն չեք հանել, ես հել է 98 թիվն է, էշի տղեկ, 98 թիվը, ես գիտեք ինչքան ներդրում եմ արել Հայաստանում այդ ժամանակ, և դուք լրության եք մատնել սա, ինձ ատում եք, որովհետև չկա ուրիշը, որ այսքան երկար խոսի ու բերի հասցնի այսօր անգամ ձեր մտամ հեղափոխությունից հետո, բայց սա մնալու է, ես բերելու եմ սա, այս հարցը բացվելու է, հայերը պիտի լուծեն այս հարցը, հայերը պիտի բարձրանան այդ բարոյական մակարդակին, որ հասկանան, որ սխալվել ենք, մեր նվիրյալների նկատմամբ ենք սխալվել, սկսած պարույրից, հետո գալիս է մի ուրիշ սերունդ, որին չեք ճանաչում, գուցե պարույրն էլ չի ճանաչում շատերին, որոնք ամեն մեկը եկավ իր բնագավառում, ներդրումն արեց, թալանվեց, գրքեր գրեց, հոդվածներ գրեց, մի քանիսն են հասել, բայց դեռ գալիս են, ես էլ ներկայացնում եմ նրանց, և այդ սերնդում ոչնչացրեցին մի հատ նոր սերունդ, որը գալիս էր այդ բոլոր կոնցեպտներով, մարդու իրավունք, խոսքի ազատություն, ժողովրդավարություն և այլն և այլն, այս գրանտալապ բոզի լագոտները, իրավապաշտպանները, լրագրողները դրսերում կուրսեր անցած, համալսարաններ ավարտած, գործիչները, NGO-իստները, հասարակական քաղաքացիական հասարակություն կոչված ակտիվիստները և այլն և այլն, 15 տարի դրանից հետո լրության են մատնում այս մի քանի տասնյակ մարդու աքսորը, որպեսզի այդ տեղերը զբաղացնեն էշի տղեկը, այսինքն մի միլիոն մարդ էլ ես ընթացքում գնաց երկրից, մի միլիոն մարդ էլ անտուն դարավ, աներկիր դարավ, հիմա քաղաքական ու հասարակական ու մշակութային կյանքին անհասու, հիմի ծրագրեր եք ուզում անեք, որ դրանցից ինչ-որ մի չնչին տոկոսը հետ գա երկիր, բայց ես մարդիկ դուրս են եկել, որտև ես բոզի վաստակները, որ այսօր հեղափոխություն են արել ու պրոգրեսիվներն են, ջայլներ ջան ձեր մեջ, սրանք մասնակցել են մի սերունդ իրենցից ավակ աքսորելուն, որպեսզի իրենք լինեն գերող, որպեսզի իրենք լինեն հասարակական գործիչ, որպեսզի լինեն քաղաքական գործիչ, էշի տղան Նիկոլը քանի տասնյակ հոգու աքսոր ու քաղաքական հետապնդումա լրության մատնել, որ այսօր դառնա վարչապետ ու ձեր կումիրը, և ես հիմա ձեզ թշնամի եմ, որովհետև ձեր կումիրին ես պիտի ճիշտը խոսեմ, ես գրող եմ, քաղաքական գործիչ եմ, հասարակական գործիչ եմ, սիրեք, չսիրեք, հավանեք, չհավանեք,
Այդ բարոյական գիծը պիտի պահեմ, ես պիտի խոսեմ այն ինչ որ ես գիտեմ եւ ձեզ պիտի տեղեկացնեմ։ Դա առաջի հերթին իմ քաղաքացիական պարտականությունն է։ Ձեզ տեղեկացնել, որքան էլ որ դուրները չգա այդ տեղեկությունը, բայց դա է իրական տեղեկությունը։ Մի քիչ քելոքանակ հետ կվերադառնաք այս ֆիլմերին, որ թողնում եմ ձեզ, կվերլուծեք, ոչինչ։ Գուցե այս սերունդը չի դեռ ազատ սերունդը, գուցե հետո է գալիս ազատ սերունդը։ Այդ դեպքում ձեր ապուշների միջոցով գոնե կհասնի ազատ սերունդին, խելացի սերունդին, ձեր ապուշ հերթական, որովհետև իմն էլ այդպես ապուշ հերթական էր, որը ավակներն ասում էին ոհմակով հարցակվեք, ով էր մտածում ճիշտ ու սխալ անելը, բա ավակը ավտարից հետ ասելը հարցակվեք, մանավանդ որ մի քիչ էլ գրանտաստանում ձեզ բաժանում է, էլի ինչ որ կերպ։ Եսպես ուրեմն եւ մինչեւ այսօր բազմաթիվ տասնյակները աքսորվել են, մեկուսացվել են, այսօրվա այս լացիրակները ձեր միտինգներին ելույթ են ունենում, արտասանում են իմ տեքստերը, ես գրքերս դրա համար եմ հատուկ հրատարակել, քաղաքական ու հասարակական գործունեությունից հետո որոշեցի գրել գրքերը, որտեղ ամեն տեքստի տակ ամիս ամսաթվով դրած է, եւ պարզապես կգա ժամանակը սրանց խոսացածը համեմատեք 15 տարի առաջ իմ խոսացածի ու գրածի մասին հետ, համեմատեք եւ հասկացեք, թե սրանք ինչու են ինձ եւ տասնյակ ուրիշ հայորդիներ մեկուսացրել ու աքսորել, որպեսզի գողանան մեր դիրքը հասարակական, մեր կյանքը, մեր զավակներին, մեր տները, մեր մտքերը, մեր գրքերը, եւ այսօր արտասանեն ու ձևանան 15 տարի հետո սովորել են, էլի հիմա պիտի իրանք դիրք գրավեն, բայց այդ ընթացքում 15 եւ մի հատ էլ 10 տարի դրանից առաջ դուք եւ ձեր ավակները աքսորել եք 2 միլիոն հայ Հայաստանից, դուք մասնակից եք եղել այդ հանցագործությանը։ Եվ ես կարծիքը հնչեց, բազմիցս հնչել է, հիմա նորից է հնչում, եւ ես կարծիքին բազումը դեռ կմիանան, եւ ես ձեր յուրաքանչյուրի հետևից հատ-հատ կգամ, էշի տղեք, հանկարծ չկարծեք, որ ես վեր, ես մեռած էլ չեմ վերջանալ։